Դերասան երգիչ Հայկ Հունանյանն այս շրջանում Ելենա Արշակյանի «Ծով աչքերի» պատճառով հերոստասերիալի դերասանական կազմում է։ Նշենք, որ սա դերասանի ու պրոդյուսեր Ելենա Արշակյանի առաջին համագործակցությունը չէ։ Նշենք նաև, որ Հայկ Հունանյանը X-Factor նախագծի 3-րդ եթերաշրջանի մասնակից է, ով տևական ժամանակ է գտել է իր կյանքի կեսին ու համատեղ մեծացնում իրենց զավակներին։ Հայկ Հունանյանի կինը Լիլիթ Մոսոյանն է։ Հայկ Հունանյանի գեղեցկուհի կինը Լիլիթը 3 նշել է ծննդյան տարեդարձը։ Նշենք, որ Լիլիթն ունի ծաղկի սրահ և հենց ծաղկի սրահի Instagram-յան պաշտոնական էջում հրապարակված տեսանյութինքից նա գրել է. Անցած տարի ծննդյանս հաջորդ օրը պայմանագիր կնքեցինք խանութի տարածքը վարձակալելու համար։ Սրտիս խորքում գիտեի լինա, թե դառնալու է այնքան պահանջված, որ տարբեր մասնաճյուղեր ունենանք։ 1 տարի անց կնքեցինք մեր երկրորդ պայմանագիրը, շուտով լինած դեզայն ստուդիան պաշտոնապես կբացի իր դռները ծաղկի սրահին անմիջապես կից, որտեղ կգտնեք հարսանեկան, նշանադրության, մկրտության և այլ պարագաներ կապված դիզայնի հետ։ Ուզում եմ իմանաք, որ այս ամենը սիրո ու մեծ ջանքի արդյունք է, հավատացեք ձեզ և գնացեք ձեր երազանքների հետևից, շնորհակալ եմ ձեզ ձեր վստահության համար, ընդունվում են շնորհավորանքներ, իսկ մենք միանում ենք բոլոր շնորհավորանքներին։ Եթե դեռ չգիտեք, թե ինչպիսի գեղեցիկ ծաղկեփնջեր են պատրաստվում Հայկ Հունանյանի ու նրա կնոջ ծաղկի սրահում, ապա Instagram-յան էջում փնտրեք Linat Official ու անպայման կհայտնվեք ծաղիկների թակավորությունում։ Դերասանն իր հարցազրույցներից մեկում խոսելով կնոջ մասին նշել է. «Կինս եղել է այն մարդը, ով ինձ ոգեշնչել է երգարվեստում քայլեր անել։ Միաժամանակ կարծում եմ, որ կին աստվածն ուղիղ կապված է խանդի հետ, և չկա մի կին, որ չխանդի իր կողակցին, բայց կա խանդի տարբեր աստիճաներ. Եթե կինը տեսնում է, որ ամուսինը կատարում է լավ գործ, ապա ավելորդ խանդը կբերի ընտանեկան սխալ հարաբերությունների, իմ բախտը բերել է մեր ընտանիքում խանդն առողջ մթնոլորտի սահմաներում է»։ Ինչպես արդեն նշեցինք, Հայկ Հունանյանը մասնակցել է X-Factor նախագծին։ Հայկ, X-Factor նախագծի 3-րդ եթերաշրջանում դուք չհաղթեցիք, բայց ձեր կբերեցիք երկրպագուների մեծ բանակ։ Միաժամանակ բոլորից առաջ ընկաք ու թողարկեցիք ձեր առաջին տեսահոլովակը։ Հետաքրքիր է, շարունակում եք արդյոք ակտիվ գործունեությանը, հարցին նա պատասխանել է. «Այո, շարունակում եմ զբաղվել իմ սիրած գործով»։ Սկսնակ շատ երգիչներ հայկական երգարվեստում առաջին քայլեր անելիս գրեթե միշտ նշում են, որ հեռու են ռապիս երաժշտությունից, բայց անցնում է ժամանակ ու նրանց տեսնում ենք 6-8 ձևաչափի երգեր կատարելիս, իսկ նրանք բացատրությունը մեկն է լինում, գումար ենք վաստակում։ Ինձ համար ռաբիզ երաժշտությունը ադրբեջանական կլկլոցն է, նման երգեր չեմ կատարի, քանի որ եթե մի բան մարդ չի սիրում, ուրեմն այն չի էլ կարող անել։ Ես ռաբիզ չեմ սիրում, բայց պետք է ասեմ, որ ինձ համար ռաբիզն ու 6-8 ձևաչափը տարբեր ոճեր են։ 6-8 ձևաչափով երգում է նաև Սթիվի Ուանդերը։ Իմ երգացանկում կա նաև ազգագրական երգեր, որտեղ կան նման խաղեր, բայց դա ռաբիզ երաժշտություն չէ։ Հայկ, հիմա երբ երգով եք գումար վաստակում, արդյոք բավարարում է ձեզ գումարային չափը, որ տալիս է ձեզ երգը։ Հայաստանի Հանրապետությունում երգով իմ պատկերացրած գումար վաստակելը պարզապես հնարավոր չէ, չնայած ես լավատես մարդ եմ, երբևէ մտածել եք Հայաստանից դուրս ստեղծագործելու մասին։ Ես հայրենասեր մարդ եմ իմ տեսակով, բայց Հայաստանից դուրս ապրելու և ստեղծագործելու հարցում այլ կերպ եմ մտածում։ Մի կողմից սխալ եմ համարում, մյուս կողմից է լսելով այն մարդկանց կարծիքներ, ովքեր գնացել են ու կարողացել են հասնել սպասված ընդունելության և արդյունքի, չեմ մեղադրում հեռացողներին, բայց ես ինքս չեմ ուզում գնալ Հայաստանից։ Դերասան երգիչ Հայկ Հունանյանը բնականաբար զբաղվածության պատճառով քիչ է լինում կնոջ ու դստեր հետ։ Այն հարցին, թե նրանց հետ քիչ ժամանակ եք անցկացնում, դուստրը և կինը չեն սրտնեղում, նա պատասխանել է. «Իրականում ազատ ժամանակ լինելուն պես ես նվիրում եմ ընտանիքիս ու ընկերներիս»։ Ինչ վերաբերվում է գրաֆիկիս պատճառով ընտանիքիս նեղվելուն, նման խոսակցություններ միայն սկզբում էին, հետո իրենք էլ հասկացան, որ պետք է փող զիջման գնանք ու իրար հասկանանք։ Ուրախ եմ, որ տան ինձ հենց այնպիսին են սիրում և ուզում են ինձ այսպիսին տեսնել։
Իսկ դուք բաժանորդագրվեք մեր ալիքին, որպիսի բաց չթողնեք ամենահետաքրքիր տեսանյութերն ու լուսանկարներն առաջինը տեսնելու հնարավորությունը և իհարկե տեղեկանալու նոր հեռուստասերիալների, հեռուստասերիալներում կատարվող փոփոխությունների մասին և ոչ միայն։ Նշեք, թե որ կերպարին կամ որ դերասանին եք ամենաշատը հավանում ծով աչքեր հեռուստասերիալի շրջանակներում։